Ադրբեջանի զինված ուժերը կրակ է բացել Խրամորդ համայնքի տարածքում տրակտորով աշխատող անձանց ուղությամբ։ Այսօր ժամը 15:30-ի սահմաններում Արցախի Հանրապետության Ասկերանի շրջանի Խրամորդ համայնքի հարևանությամբ ամրակայված ադրբեջանական դիրքից հրազենով կրակ են բացել նույն համայնքի վարչական տարածքում տեղակայված վարելահողում տրակտորով գյուղատնտեսական նշանակության աշխատանքներ կատարող անձանց ուղությամբ, որի հետևանքով խոցվել է տրակտորը, իսկ քաղաքացիներին հաջողվել է փրկվել ռուս խաղաղապահների միջամտության շնորհիվ։ Արցախի ոստիկանությունը կատարում է վերանկարագրված հանցավոր դեպքի նյութական հետքերի արձանագրում և ամրագրում, Արցախի Հանրապետության քաղաքացիներին ձերբակալելու և քրեական պատասխանատվության ենթարկելու սպառնալիքների փոխարեն Ադրբեջանի Հանրապետության դատախազությանը խորհուրդ կտանք նվազագույն միջոցները ձեռնարկել Արցախի խաղաղ բնակչության ֆիզիկական ոչնչացման ուղղված դեպքերը կանխելու և նման հանցավոր արարք կատարած անձանց քրեական պատասխանատվության կանչելու ուղղությամբ։ Դա ոչ միայն խաղաղության ձգտող երկրների համար միակ քաղաքակիրթ մոտեցումն է, այլև մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիան միացած Ադրբեջանի Հանրապետության միջազգայնորեն և հրապարակայնորեն ստանձնած պարտավորությունը, ասված է Արցախի Հանրապետության դատախազության հաղորդագրության մեջ։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Վայ աշխար աշխար, ալբանացի մեղադրյալը դատարանում ասում է ինձանից ինչ եք ուզում, տարբերակ գտեք բացատրելու ինչ եմ արել, օթից բաներ չենք խոսում, չէ։ Իհարկե, պարոն ալբանացի, օթից բաներ չենք խոսում, կարճ կոնկրետ ենք խոսում, կարող ես բացատրել, և ինչու՞ չէ նաև հիմնավորել, թե ինչպես է ստացվել, որ 1997 թվականին դու և կինդ երեք անչափահաս երեխայիդ հետ միասին գալով Հայաստան, ընդամենը 5 տարում արդեն իսկ դոլարով միլիոնատեր դարձաք, իսկ 20 տարում դոլարով միլիարդատեր։ Հլը մի հատ ասա, Հայաստանում աշխատավարձով աշխատող պաշտոնյան ինչպես կարող է դոլարով 3-ից 5-5-ից 6 միլիարդի կապիտալ ունենա, ախր քեզանից այնքան բան կա ուզելու, որ Հայոց պատմության մեջ չկա այլ մեկ ուրիշը, որը ավելի շատ վնաս է տվել Հայաստանին, քան դու և քո կլանը, ու այնքան շատ բան, որ քեզանից կա ուզելու, հավատա, որ չկա ուրիշ ոչ մեկից ուզելու, հերիք է փորձես պիցալ լափող զոմբիներիդ էշի տեղ դնես, որ դու աշխատավարձով կարողացել ես 8 պորտի կապիտալ դիզել, իսկ քո բռնապետական տարիների չարիքների մասին էլ չխոսենք, այլապես մի հավերժ կյանք ասելու բան կլինի։ Ախր դու մեղավոր չես, մեղավոր են էներշերը, որ կարծում են, որ դու արդար ալբանացի ես և հայր մերն էլ գիտես, բայց չես ուզում ասես, հայրիկի տանունն էլ Սայիդ չի, ու նա ադրբեջանցի չի, ու Ստամբուլում էլ հարազատ եղբայր չունես նույն հորից տարբեր մորից, ու դու ասում ես, ինչ ենք ուզում քեզնից, դատարանը դատարան չի, որ համարձակորեն ասի, սատկելը տենք ուզում, այ վիժվածք։